Բարևի Մանուշիկ դեշտակներ, այսօր միասին կլսենք Հովհաննես Թումանյանի «Շունն ու կատուն» հեքիաթը։ Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գդակ չուներ։ Միայն գիտեմ ոչ, որդի անց որդի ճանկել էր մի գարան մորթի։ Եկավ մի օր, ձմեռվան մտին, կոտվի կուշտը տարավ մորթին։ «Բարաջողում, ահ, ոստափիսո, գլուխս մրսեց իսեր աստծո, առ ես մորթին ու ինձ համար մի գդակ կարի գխիս համար, վարձիդ համար մի ամիտ մնա, համա-համա շատ չուշանա»։ «Աչքիս վրա քերի քուչի, միամ, մի գդակը հոմի քուրկ չի, քո թանկագին խաթեր համար ուրբատորը համեցեք տար, փողի մասին ով էլ ուրթա, մեր մեջ խոսելն էլ ամոթա, ինչ մեծ բանա դո, հեր ուրնաց, միայն, միայն մի գդակի վարձ»։ Ուրբատորը քերի քուչին ուստից առաջ բաց-բաց կուճին թափ-թափ տալով ծանդրումեց, ուստը կատվի շեմքում կանգնեց։ «Ուստեն ուրա, ահ, փափախս ուրա»։ «Մի քիչ կացի, հարես կերևա»։ Ուստեն եկավ քուրքը հակին, շանը տեսավ բեղի տակին իրեն քիր փնթփնթաց, ու մուշտարու վրա թնդաց։ «Ցուրտը տարավ, միամ, ահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն, հեշտ բան հո չի, հլանուր եմ, ցարցամ տվել թե որ կարեմ»։ «Դե հեր օրնածը տենց ասա, ահ, այդ բարկանալըդ էլ ինչի սա, փող եմ տվել վախտին կարի, թե չէ ասա էք ու ծարի, համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 քանի աղբեր գնամ ու գամ»։ Ասավ քուչին ու նեղացած, վերադարձավ գլուխը բաց, մին էլ եկավ, դարձյալ չկար, այս անգամը դիպան իրար, էլ անպատիվ անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հերնում էր, էլ գող փիսո, էլ քաչալ շուն, բանը հասավ դիվան բաշուն, շունը միջև գնաց եկավ, ուստակատում կոտրն ընկավ, գլուխն առավ ու մի գիշեր հայդե կորավ այն կորչիլներ։ Այն օրվանից մինչև օրս էլ շունն ես բանը չի մոռացել, մտքում հլա դեռ պահումա, որտեղ կատվին պատահումա, վերաթրչում, վրա վազում, իրեն մորթին ետա ուզում, իսկ սևերես կատուն հանկարծ ետա դառնում ու բարկացած, փշտացնումա մթամ նոր եմ, ցարցամ տվել թե որ կարեմ»։ Շուննու կատուն, Հովհաննես Թումանյան։